Ժողովուրդ ջան, եկեք սկսենք իրար ծանոթանալուց, հա, հերթով անցնենք, ամեն մեկս մեր մասին մի փոքր պատմենք, ընթացքում հնարավորինս շատ կշփվենք իրար հետ, ես մի անգամից չեմ հիշելու բոլորի անունները, դուք էլ երևի, բայց մի քանի ոնց որ պայման սահմանենք մեր համար, որ դասերը ավելի լավ անցնեն, հա։ Մենք ամեն ոնց որ մի միտքը, հա, անցնելուց հետո ես ձեզ ժամանակ կտամ ձեր հարցերը ուղղել կամ չգիտեմ թեմայի մասին շարունակել խոսել եւ այլն։ Այն ընթացքում երբ որ ես նոր բան եմ պատմում, խնդրում եմ միշտ չընդհատեք, խնդրում եմ հեռախոսների ձայնը անջատած պահել, խնդրում եմ չաթ չանել այդ ընթացքում, ու այդքանը։ Ես Կարենն եմ, այս պահին աշխատում եմ IPAM Armenia ընկերությունում, IT ոլորտում եմ արդեն 14 տարի, որից QA-ով զբաղվում եմ 8-9, այս Tech 42-ի շրջանակներում այս խումբը իմ երրորդ խումբն է արդեն, որպեսզի ձեզ հենց միանգամից մոտիվացնեմ, այս կուրսի արդյունքները միայն կախված են ձեզանից, հա, որովհետև այն առաջադրանքները, որ տանն եք անելու, այն նյութը, որ տանն եք կարդալու, օգտագործելու ենք միշտ հաջորդ դասին ու տենց բոլոր տնայինները իրար հետ այս կուրսի ծավալի ուղիղ կեսն են, հա, այսինքն չի կարա տենց լինի, որ մենակ ստեղ դաս անենք, տանը ոչ մի բան չանենք ու վերջում լավ լինի։ Okay, խնդրում եմ մի փոքր ավելի գիտեմ, որ լուրջ եք տրամադրված, բայց մի քիչ ուրիշ աչքով նայեք այդ տնայիններին, հա, եթե ինչ-որ մի դասի հարգելի պատճառով չեք հասցրել տնայինը անեք կամ ուղարկեք կամ կիսատ մնացել, դրա հաջորդ դասին խնդրում եմ անպայման լրացնեք։ Այսքանը, շատ ուրախ եմ, որ բոլորդ եկել եք, հուսամ շատ էֆեկտիվ, լավ, նպատակասլաց կուրս կանենք իրար հետ։ Խնդրեմ։ Այսօր սկսելու ենք շատ պարզ, միգուցե ոմանց համար անհետաքրքիր, պրիմիտիվ թվացող թեմաներից, բայց շատ կարևոր է, որ ձեր բառապաշարում, հա, գաղափարային հիմնավորվեն կոնկրետ բառեր, որոնք ամեն տեղ այսօր տենց են արտահայտվում, հա։ Նախ եկեք հասկանանք ինչ մասնագետ ենք մենք ուզում դառնանք, հա, վերջի վերջո, ով է այդ manual QA կոչվածը։ Այսօր կա մի հատ տենց տենդենս, հա, չգիտեմ, Հայաստանում նույնպես, բայց փորձում ենք, քանի որ IPAM-ը որպես այդպիսին շատ մեծ միջազգային կազմակերպություն է ու քանի որ ունենք այդ միտքը կայանում է նրանում, որ manual QA արտահայտությունը փորձում ենք իսպար վերացնենք, հա, ջնջենք այդ գաղափարը ու մեր կոմպանիում մարդիկ, ովքեր զբաղվում են կոնկրետ այդ manual QA աշխատանքով, հա, այսօր կոչվում են software testing ինժեներներ։ Բացատրեմ ինչի ենք փորձում այդ անենք, հա, իրականում գաղափարը նույնն է, որ այն մասնագետները, ովքեր որ ավտոմատացման վրա չեն աշխատում, հա, այդ մարդիկ կոնկրետ լրիվ ուրիշ գործ են անում ու որպեսզի այդ ճյուղերը տենց տարանջատվի, կոնկրետ անվանումներ են ստացել, հա, բայց այդ manual գաղափարը ամեն օր ավելի պակասում է, որովհետև նույն manual QA կամ software testing ինժեները անընդհատ ինչ-որ գործիքների միջոցով է այդ անում, հա։ Նենց որ մեր կուրսի ընթացքում էլ ես manual QA արտահայտությունը այլևս չեմ օգտագործելու, մենք դառնալու ենք software testing ինժեներներ, հա։ Մարդիկ, ովքեր զբաղվում են soft-ի տեստինգով, հա,
ու ովքեր որ օգտագործում են բազմաթիվ հազարավոր գործիքներ, բայց կոդ չեն գրում, օրինակ։ Դրա համար եկեք հասկանանք մի հատ նախ տարբերությունը, հա, ինչ է իրանից ներկայացնում software-ը ու էլ ինչ testing type-եր կան, նոր հնչեց մի type-ը, կա մասնագետ, ով որ կոնկրետ զբաղվում է hard-ի testing-ով։ Hard-ը իրանից ներկայացնում է ֆիզիկական սարք, հա, որի վրա ապրում է software-ը։ Այս դեպքում մեր համար hardware-ը լապտոպը, թաբլետը, հեռախոսը, մեքենայի բորդ կոմպյուտերը, չգիտեմ, բանի կոնդիցիոների պուլտը ու մի խոսքով ամեն ինչ, ինչը որ ինչ-որ գործողություն անում ու շոշափելի է։ Դրա մեջ լցված, թեկուզ ընդամենը մի գործողություն անող ամենապրիմիտիվ սարքի ծրագրային ապահովումը այդ soft-ն է, հա։ Soft-ը իրանից ներկայացնում է, software-ը իրանից ներկայացնում է արդեն կոմպիլացված, կառուցված կոդ, հա։ Ամեն ինչ այս ոլորտում ծնվում է ինչ-որ մի հատ կոդից։ Կապ չունի, եթե օգտագործում ենք ինչ-որ գործիքներ, կարող է հանդիպած լինի տարբեր website builder-ներ, չգիտեմ ինչեր, logo maker-ներ, text generator-ներ, այդ ամեն ինչը soft-ը ու այդ ամեն ինչի տակ գրված է ինչ-որ մի հատ կոդի package։ Okay. Այսքանը soft-ի ու hard-ի մասին կկարդակ տանը էլի մի քիչ։ Այս բոլոր սլայդերը ես ոնց որ դասի վերջում մեր Slack-ի chat-երում ուղարկելու եմ։ Կստացի ստացել եք Slack-ի invitation-ները, հա։ Ես դեռ չեմ հասցրել նորմալ այնտեղ դասավորեմ ամեն ինչ։ Հուսամ վաղը ամեն ինչ տենց արդեն ճիշտ պատրաստ կլինի, որ կարողանանք իրար հետ հաղորդակցվենք։ Բոլոր այն հարցերը, որոնք կուզենաք հղեք անկախ ժամից, օրվանից, հա, եւ տրամադրությունից, կարաք միշտ Slack-ում գրեք ինձ։ Եթե այդ բանին չպատասխանեմ, կներեք, մի քիչ ուշ կպատասխանեմ։ Ու տարբեր channel-ներ կսարքենք կոնկրետ տարբեր թեմաների համար, հա, ինչ որ դասից դուրս ինչ որ մի բան քննարկելու համար, կոնկրետ դասի նյութերը միտեղ կպահենք առանձին, միտեղ հարց ու պատասխան կսարքենք եւ այլն եւ այլն։ Սկզբում պիտի ասեի մոռացել էի։ Մի քանի ուրիշ շատ կարևոր գաղափար, հա, որոնց մասին էլի շատ եմ ուզում խոսանք ու հիշեք ու անընդհատ ոնց որ մտքում պտտեք, ինչի ասացի, որ սլայդերը ուղարկելու եմ, ես ձեր համար ոնց որ դասի նյութի շպարգալ կա նրա, հա։ Լավ կլինի, որ շուշուտ տենց պրոստը թեկուզ տրանսպորտում տաքսիի մեջ բացեք, մի հատ անցնեք, այս արտահայտությունները, հապավումները, հա, այս սահմանումները կոնկրետ, իրանք հենց տենց ամենա, չգիտեմ, օպտիմալ, երևի ամենասիրուն սահմանումներն են, փորձեք վերլուծեք, սարքեք ձեր բառերով, առանց ավելորդ երկարացնելու, հա, բայց այս նախադասությունները, որ շատ կարդակ, շատ հիշեք, հետո այն վերջում ինտերվյուի ժամանակ շատ սահուն խոսալու գարանտիան առնելու ձեր։ Okay. Ինչ է իրանից ներկայացնում OS-ը, Operating System, օպերացիոն համակարգ։ Օպերացիոն համակարգը մեր կոմպյուտերի soft-ի հիմնական մասն է, որը ապահովում է աշխատանքի կոնկրետ որոշակի սերվիսներ, հա։ Օպերացիոն համակարգը նաև ձեր հեռախոսների մեջի եղած Android-ը, iOS-ը, ձեր լապտոպների macOS-ը, Windows-ը, Linux-ը եւ այլն, տենց բազմաթիվ կան արդեն նամանավանդ Linux-ի հարյուրավոր արդեն տարբերակներ կան, դրանք բոլորը օպերացիոն համակարգեր են, նախատեսված են նրա համար, որպեսզի ձեր կոմպյուտերը կարողանա աշխատի, հա։ Այդ են մինիմալ package-ն է, որը պետք է իրան, սերվիսների package-ն է, որ պետք է իրան start անելու համար։ Application platform-ը կարող եք պատկերացնել, որ այդ
օպերացիոն համակարգից եւ ոչ միայն օպերացիոն համակարգից օգտվելու սերվիսների խումբ է, հա, որը հիմք է հանդիսանում application-ի աշխատանքի համար։ Կոնկրետ որոշ application-ների համար, հա, օրինակ, չգիտեմ, Skype-ի, Zoom-ի աշխատելու համար ոչ միայն օպերացիոն համակարգի, այլ նաև hard-ից է կոնկրետ բաներ պետք։ Մայքրոֆոն, կամերա, չգիտեմ, էլի ինչ-որ ուրիշ բաներ, սպիքերներ, հա, իհարկե։ Ուրիշ application-ների համար, չգիտեմ, օրինակ այդպես ճարտարապետական լուրջ app-եր կան, որոնք պահանջում են ցած մեծ մոտիտով գրատախտակներ, в общем, հազարավոր բաներ, այդ կոմպլեկտը իրանից ներկայացնում է այդ application-ի պլատֆորմ։ Device անվանելու ենք ցանկացած սարք, հա, որպես այդպեսին ամեն ինչ որ մենք օգտագործում ենք, որը hard-ի ու soft-ի միավորում է, սրանից հետո ասում ենք device։ Okay? Հենց բառացի թարգմանությամբ սարք ուղղակի, հա։ Ցանկացած բանի մենք վերաբերվում ենք որպես սարք։ Մեր համար կապ չունի ոչ իր բրենդը, ոչ իր օսը, ոչ իր արտադրման տարեթիվը, ոչ գինը, ոչ մի բան։ Բոլոր սարքերը մեր համար համարժեք են։ Մենք ոչ մեկ ավելի շատ ու ավելի քիչ չենք սիրում, հա, ու իրանց բոլորին անվանում ենք device։ Environment-ը դա soft-ի ապրելու միջավայրն է, հա։ Հետագայում environment-ը շատ ենք օգտագործելու իր տարբեր իմաստներով, հիմա չեմ շատ խոսա սրա մասին, բայց ինքը soft-ի ու hard-ի համադրությունն է, որը կարա նույն տիրույթում տարբերվի։ Okay, այսինքն նույն device-ի մակարդակով մենք կարանք ստանանք արհեստական տարբեր environment-ներ, հա։ Կարանք ստանանք իր համար մի հատ նենց միջավայր, որտեղ մեր soft-ը իրան լավ չի զգա, հա, կարանք ստանանք մեր soft-ի աշխատանքի իդեալական պայմանները եւ այլն եւ այլն։ Այդ միջավայր կոչվածին անվանելու ենք environment։ Հարցեր ունեք։ Ամեն ինչ բարձ է այնքան։ Հա։ Իհարկե, օրինակ կան դեպքեր, երբ որ կոնկրետ ինչ-որ պայմաններից կախված soft-ի աշխատանքի performance-ը, հա, աշխատունակությունը փոխվում է։ Վատ ինտերնետային պայմանները, չգիտեմ, եթե այդ photo application-ը, օրինակ վատ եղանակային պայմանները, եթե audio recording-ի application-ը վատ hard-ի պայմանները, հա, թե ասենք չգիտեմ, շատ անորակ սարքերով ոնց կարելի է լավ sound record անել եւ այլն։ Այդ տարբեր պայմաններ սահմանելով մենք սահմանում ենք մեր soft-ի համար տարբեր environment-ներ, հա, որոնց փոփոխության ժամանակ կոնկրետ ինչ-որ մի պարամետր կարա փոխվի։ Լավ հարցեր չեմ հիշում։ Application development environment երևի, հա, չեմ հիշում, ճիշտն ասած։ Բայց կփոխեմ ծայդի մեջ երկար անունն էլ կգրեմ կողքը։ Այսինքն մուք անշած, այսինքն այդ էլի հապանում application platform device-ը environment-ը մի քիչ նույնիսկ իրենց։ Այսինքն այդ հապանում Երևի development environment-ի բան հապավումն է գրած, չեմ հիշում անկեղծ, sorry։ Ուրիշ հարցեր ունեք։ Չէ՞։ Այս հարցազրույցին դա, Հարցազրույցին աշխատանքի ընդունվելուց, հա իհարկե։ Այս Կարողանաք բացատրեք ձեր բառերով այդ ինչ է։ Հա, սա չսահմանում ոչ մեկ չի սպասում, ընդհակառակը տենց անգիր սովորած են, որ արագ ասում են այդ սահմանումը, այդ միշտ վատ է։
Հետո մենք այդ ինտերվյուն լավ անցնելու տեխնիկաների մասին ենք խոսալու, իհարկե կուրսի վերջում ու տենց ոնց որ պրակտիկ փորձելու ենք, հա, ոչ միայն ձեր տեստերը, այլ նաև այդ տեստերի մեջի հարցերին բանավոր փորձելու եք պատասխանեք ու որպեսզի զգաք ինչն է լավ ստացվում, ինչն է վատ ստացվում, հա, ինտերվյուերների տարբեր տեխնիկաներ, թե ոնց են ինտերվյուերները մարդկանց գիտելիքները փորձում քաշեն, հա, որտեվ ոնց որ տարբեր մոտեցումներ կա, ողջելու մարդը արդյոք տվյալ նյութին տիրապետում է թե չէ, եթե տիրապետում է, ինչքան լավ է տիրապետում ու ինչքանով է տեսական ու գործնական այդ գիտելիքը։ Так, ժողովուրդ ջան, այս ինչա software testing-ը այսօրվանից դառնալու է ձեր ամենասիրած հարցը ու այս սաղ կուրսի ընթացքում մենք փորձելու ենք պատասխանենք այս հարցին, բայց որպես այդպիսին soft-ի testing-ը իրանից ներկայացնում է գործողությունների հաջորդականություն, որը միտված է պարզելու արդյոք մեր ունեցած արդյունքը այդ քայլերից հետո համապատասխանում է մեր ակնկալվող արդյունքին թե չէ, հա, եւ որոնց տարբերությունը մենք այսուհետ կոչելու ենք defect, հա, defect-ը այդ մեր նախատեսած ռեզուլտատի ու մեր ունեցած ռեզուլտատի տարբերությունն է, հա, ինչքանով է տարբերվում, հա, 100%-ով է տարբերվում, 1%-ով է տարբերվում, թե չգիտեմ 0.01%-ով է տարբերվում, ինքը defect է, հա, այսինքն եթե սենց մի փոքր է տարբերվում, իգնոր չենք անելու իհարկե, հետո կանցնենք դրանց պրիորիտետների կարևորության ու ծավալի գաղափարները, բայց այս պահից հիշեք, որ այդ երկու արդյունքների տարբերությունը այդ defect-ն է։ Okay։ Որպես այդպիսին soft-ի testing-ը բաժանվում է երկու հիմնական մասի, հա, հետո կասենք թե այդ ինչ մասեր են։ White box ու black box testing։ Ոնց է կարծում, որը ինչ է իրանից ներկայացնում։ Չէ։ White box testing-ը երբ որ դու գիտես, դու կարաս կոդը մտնես, նստես ինչ է կատարվում, black box testing-ը երբ որ դու նայում ես պրոստը ծրագրին, ինչպես user։ Գլխատուր թույլտվեց տնես, որ բարկանաս մտնես, այսքին դառնում։ Ես ուզում եմ CRI box testing-ի մասին, որ կոդը կարաս տնես, բայց չես կարող խոսալ Okay, դեդ սաղ մոռացեք։ Հա։ Black box-ը եկել է այն սամոլյոտների սև արգաղ գաղափարից, հա, այսինքն ոչ մեկ երբեք չգիտի, թե ինչ է իր մեջ լցված, հա, բայց հնարավոր է իր մեջ ինչ-որ input անել ու ինչ-որ output ստանալ, հա, այսինքն տեղից կարելի է ինչ-որ մի բան վերցնել ու կարելի է իր մեջ ինչ-որ մի բան լցնել։ Black box testing-ը testing-ի այն մոտեցումն է, երբ որ մենք չգիտենք, թե ոնց է աշխատում soft-ը, բայց մենք կարանք ստուգենք կոնկրետ output, հա, այսինքն երբ որ մենք ունենք մենք գիտենք, որ ստեղ soft կա, ու մենք գիտենք, որ ունենք գործողությունների սահմանափակ ինչ-որ հնարավորություն, հա, ու կարանք ստուգենք, արդյոք մեր արած գործողություններից հետո մենք ստանում ենք մեր ակնկալած output-ը, հա։ Ամենավառ օրինակը, որ հիմա կարամ բերեմ, այդ ամենասովորական կալկուլյատորն է,
մենք ոչ մեկս չգիտենք, չէ, իր մեջի միկրոսխեման ոնց է աշխատում, հա, ոնց է այդ գումարում հանում, բաժանում, բազմապատկումը անում, բայց մենք գիտենք, որ որոշակի input-ներ անելուց հետո պիտի ստանանք կոնկրետ ինչ-որ մի հատ output, հա։ Երբ որ իրար հետևից սխմենք ենք երկուսը գումարածը, երկուսը ու հավասար է, պետք է էկրանի վրա տպվի 4, հա, այսինքն մենք չգիտենք ներսում ինչ կկատարվի, բայց գիտենք, որ այդ գործողություններից հետո է դա լինելու։ Նմանատիպ soft business ոլորտ երևի կարելի ասել, այդ բանկային ֆինանսական ոլորտն է, այդ չգիտեմ, ավիա կոսմический ոլորտն է, ինքնաթիռների ոլորտն է, բժշկական սարքավորումների արտադրության ոլորտն է եւ այլն, երբ որ ներսում գրված լոգիկան այնքան բարդ ու դժվար է, հա, որ իր կոպիտ ասած թեստինգը արվում է մեկ այլ մակարդակի վրա, հա։ Դրա մասին էլ կխոսանք, իսկ white box testing-ը տեստինգի այն տեսակն է, երբ որ մենք իրականում գիտենք իր աշխատանքի տրամաբանությունը, հա, ինչ է կատարվում soft-ի ներսում, կարանք դաժե չկարդանք այդ կոդը կամ չգիտեմ, կյանքում տեսածել չլինենք կոդը ոնց է լինում, բայց մենք գիտենք իր աշխատանքի տրամաբանությունը, հա։ Տրամաբանությունը իմանալու արդյունքում կարելի է լրիվ ուրիշ մոտեցումներ կիրառել, հա, թեստինգի վրա։ Այսինքն, երբ որ մեր համար պարզ չի, թե ոնց է ինքը ներսում աշխատում, այդ black box-ն է։ Երբ որ պարզ է, մենք անգիր գիտենք կալկուլյատորը ոնց է աշխատում, հա, ինչ որ կոնկրետ իմպուլսներ գնում է կոնկրետ չիպի մեջ, հա, այդ չիպը կոնկրետ մի հատ ուրիշ իմպուլս է ուղարկում մի հատ ուրիշ չիպի, որ այդ թիվը տպում է էկրանին, հա, մենք կարանք թեստինգի լրիվ ուրիշ մոտեցում կիրառենք։ Այսքանը հələ որ ինչա soft-ի տեստինգը հարցի պատասխանի մասին, հա։ Ունեք հարցեր։ Այս բaragայում գրեյն է։ Այս բaragայում չենք անցնում գրեյ։ Կասենք առանձին, որպեսզի շատ չխառնեք։ Այն defect գաղափարի մասին, որ խոսացինք, defect-ները բոլորը մտնում են bug գաղափարի մեջ։ Ծրագրային ցանկացած սխալ output, ցանկացած application-ի crash, այն որ օգտագործելուց application-ը փակվում է կամ կախվում է եւ այլն, դրանք բոլորը application-ի crash-եր են, հա։ Այսինքն ինքը իր տրամաբանական ցիկլից դուրս եկավ, ինչ որ անտրամաբանական բան արեց ու կամ փակվեց կամ էլ աշխատունակ չի։ Դրանք բոլորը հանդիսանում են soft-ի բագեր, հա։ Ինչի արդյունքում է առաջանում որպես այդպիսին բագը։ Նախ ցանկացած soft գրվում է ինչ որ կոնկրետ պահանջի վրա։ Երբ որ այդ պահանջի մեջ բաց կետեր են լինում, անհասկանալի կամ չսահմանված, մարդը որպես այդպիսին չի նախատեսում նման տարբերակներ, հա, նման кейսեր, որ օգտագործողը կարա սենց բան անի, կարա նենց բան անի, կարա սենց դեպք լինի, հա, կարա, չգիտեմ, file transfer-ի application-ը չեն նախատեսել, որ չգիտեմ, 50 GB-ից մեծ ֆայլ կարա մեկը upload անի, հա, եւ այլն։ Այդ չնախատեսված բաները օգտագործելու արդյունքում առաջանում են նմանատիպ ծրագրային սխալներ։ Իհարկե կան շատ դեպքեր, երբ որ նույն սխալները առաջանում են ուղղակի ծրագրավորողի գիտելիքի պակասից, անուշադրությունից, հա, մի քանի հոգու միաժամանակ նույն բանի վրա աշխատելու արդյունքում, մեկի արածը մյուսի փոփոխելու արդյունքում տարբերակները շատ են, հա, ու ոնց որ այդ դրա լուծումը չկա։ Դրա համար մեր մասնագիտությունը միշտ ակտուալ է։
Հագարի մեծ գաղափարեր կան դեֆեկտը։ Գաղափարային իրենք շատ մոտ են իրար հետ, հա, բայց դիֆեկտը մի քիչ ավելի վերացական, հա, գաղափար եկեք համարենք, բագը մի քիչ ավելի շոշափելի։ Ստացանք, չգիտեմ, դի բաց կապույտներ, մուգ կապույտ է, դի բագը։ Հա։ Որը նաև դիֆեկտ է, հա։ Որպես այդպեսին սահմանումները հա տարբեր են, բայց գաղափարային իրենք շատ մոտ են իրար, հա, այսինքն դուք կարաք մեկի փոխարեն մյուսն էլ օգտագործեք ու ոչ մեկ չի ասի, «Ո, սխալ բան ասացիր», չէ, համարյա նույն բանն են, հա, ոնց որ շատ քիչ է տարբերությունը։ Մի տեղ ոնց որ մի քանի դեպքում ընդունված է մեկը ասել, մի քանի դեպքում ընդունված է մյուսը ասել, դուք ինքներդ ժամանակի ընթացքում ձեր համար կսահմանեք, հա, այդ գաղափարները, թե այս դեպքում պետք է սրան սենց ասել, այս դեպքում պետք է սրան սենց ասել։ Ինչպես նոր ասացի, պրակտիկայում անհնար է վերացնել, հա, այդ դիֆեկտների ու բագերի առաջացումը, ու քանի որ դրանք կարան հանդիսանան, չգիտեմ, շատ մեծ գումարների մինչև մարդկային կյանքերի կորստի, դրա համար թեստինգը անփոխարինելի է որպես այդպեսին։ Իսկ թեստինգ ինժեների մասնագիտությունը անփոխարինելի է այնքանով, որ մարդիկ որպես կանոն իրանց բաց թողած սխալը չեն կարողանում գտնել, հա, այսինքն ինժեներները ամենաակնհայտ բաները շատ ժամանակ չեն նկատում, չեն տեսնում ուղղակի, որովհետև իրանք զրոյից ինչ-որ մի բան են սարքել, մարդու աչքը ու գիտակցությունը շատ արագ սովորում է նամանավանդ իրա սարքածին, հա, այսինքն շատ դժվար է սեփական սխալները տեսնել, նու որպես բնավորություն չեմ ասում, սոֆթի տեսանկյունից եմ ասում, շատ դժվար է այդ սխալները տեսնել ու հաշվի առնել բոլոր մնացած տարբերակները, հա, այսինքն առանձնացրել են երկու մասնագիտություն, մարդ ով որ կատարում է կոնկրետ տրված առաջադրանքը ու մարդ որ հաշվի առնում մնացած բոլոր տարբերակները, okay? Հարցեր ունեք։ Այս human loss-ի ինչ տարբերակ կա software-ի։ Օրինակ նույն այդ ավիանավտիկայի ու նման հարցերի կառավարման սոֆթերը, իրանք մաքսիմալ իրանք անցնում են տեստինգի մի հատ ուրիշ process, որովհետև իրանց թույլ տված սխալները կարան ոչ միայն փոքր թվով, իհարկե շատ մեծ կատաստրոֆաների արդյունք հանդիսացնեն, հա։ Նման բժշկական սարքերը, չգիտեմ, հետևում եք, թե չէ, Tesla կամպանիային ու Elon Musk-ի գործունեությանը, բայց իրանք տարիներ շարունակ գրում են մի հատ soft ու հələ չեն հասել այն ճիշտ level-ին, հա, այսինքն միշտ տեղի ունենում այդ սխալը ու իրանց օդանավերը միշտ ինչ-որ մի հատ շեղումով են իջնում, հա, եթե այդ շեղումը մեծ լինի, այդ օդանավը իջնի բնակելի տարածքում ու պայթի, հազարավոր մարդիկ կարան տուժեն։ Ու հա, բժշկական սարքերը, նույն վիրահատական գործիքները, ավտոմատ, հա, տենց նման սարքերը ուրիշ process-ների միջով են անցնում ու մենակ դրա մասին չի խոսքը, ասենք շատ ժամանակ, հա, մարդկանց
կյանքը ոնց որ կախված է լրիվ այլ սֆերայի soft-ից, հա, ու մարդիկ, չգիտեմ, կարողություն են կորցնում, չգիտեմ, իրանց հետ ինչ որ վատ բաներ է տեղի ունենում, որովհետև այդ պահին իրանց soft-ը չաշխատեց, հա, չգիտեմ, սաղ փողերը կորցրեցին, գնացին իրանց գցեցին մի տեղից։ Այդպես դեր կա կոնկրետ բաներ, ես ինտերնետով անցել եմ SQL-ը, կներես բանը, ունդ դեպքեր օրինակ են բերում, որ ռակուֆի մարդիկ, ուղղություն ունեցող մարդիկ գնում են կոնկրետ ինչ-որ հաճախությամբ ճարավկայություններ ստանալու, ուտես դեպքը գրանցվել, որ օրվա մեջ, ասենք առաջի հաճախորդը գնում է դիցուկ 30 միավոր ճարավկայություն պետք է ստանա, երկրորդը 50 ու այդ սակը ոչ թե փոխել է 30-50 սակի, այլ գումարել է իրա, ու այնց լիքը հաճախորդներ մահացել են, էլի այս կոնկրետ իրապատճառով։ Ու շատ լավ օրինակ է, հա, ու ցամոլոտների ավտոպիլոտի ծրագրերում կախված եղանակային պայմաններից եղել է սխալներ, որ ավտոպիլոտը չի կարողացել իջացնել ինքնաթիռը, հա, ու վատ կատաստրոֆաներ ա եղել։ Nasdaq-ի բիրժան չնախատեսված view-երի պատճառով, հա, սերվերի հզորությունը չի հերիքել, բիրժան անջատվել է 2-ից 3 րոպեով ու ԱՄՆ պետ ռեզերվը կորցրել է 2 միլիարդ դոլար, չգիտեմ, ասենք, տենց վատ բաներ ալնում մի խոսքով։ Իսկ մինչև թեստինգի առաջանալը, ինչքան գիտեմ, սա բավականին երիտասարդ մասնագիտություն է, software testing-ը, ովքեր են արել թեստինգ, թե չի արել։ Չէ, պրինցիպի այդքան էլ երիտասարդ չի, ինչքան ժամանակ որ կա engineering-ը, հա, այդքան էլ կա իրա թեստինգը, որտեվ շատ բաներ կան թեստինգ process-ներում, որ, չգիտեմ, ամեն օր նոր բաներ է ստեղծվում, նոր մոտեցումներ, հա, նոր տեխնիկաներ, բայց գաղափարային, որպես այդպեսին, ինքը շատ հին է, չեմ կարող ասեմ, ու կա տենց մի հատ գաղափար, կանցնենք դրա մասին իհարկե, բայց մի քիչ առաջ ընկնեմ unit testing գաղափարը, որը տեստինգի ամենացածր, ամենախորը level-ն է, որը գրվում է soft-ի կոդի հետ միաժամանակ։ Հա, այսինքն մի հատ գրվում է ֆունկցիան, մի հատ իրան ստուգող ֆունկցիան, հա, ու երկուսն էլ գրում է տվյալ ինժեները։ Okay, այդքանով ոնց որ իրանք իրար հետ սկսել են հաստատ։ Ինչքան էլ որ չեմ ուզում տենց անվանեմ, բայց manual testing-ը տվյալ տեստի, տվյալ testing type-ի ու մոտեցման ոչ ավտոմատ execution-ն է, հա։ Ինչի է ինքը պետք, հա, շատ տարածված հարց է, խի չենք կարող միանգամից ամեն ինչ ավտոմատացնենք, նախ ամեն ինչ ավտոմատացնել հնարավոր չի, որպես այդպեսին, որտեվ տեխնոլոգիաները թույլ չեն տալիս։ Երկրորդ մի բան ավտոմատացնելուց առաջ ու ավտոմատացման վրա ռեսուրս ծախսելուց առաջ ամեն դեպքում գոնե մի անգամ ինքը manually ստուգվում է։ Հա, այսինքն այդ step-երը ոչ կոդով, ինչ որ գործիքով, mouse-ի քլիկով, թե չգիտեմ ոնց, բայց ինչ որ մի ձևով ստուգվում է։ Իհարկե հնարավոր է կոնկրետ տեստի տեսակներ, հա, ու կոնկրետ ինչ որ սահմանափակ ֆունկցիոնալ, հա, անել առանց ինչ որ մի հատ tool-ի օգնության։ Հա, այսինքն անել լրիվ մեր, չգիտեմ, մեր hard-ի միջոցով։ Mouse, keyboard-ով, ինչ որ մի հատ կամերայով, միկրոֆոնով, դինամիկներով, в общем, մի ձև կարելի է առանց ինչ որ tool օգտագործելու, հա, ինչ որ կոնկրետ ֆունկցիոնալ ստուգել, համոզվել, որ աշխատում է։ Բայց իհարկե բաներ կան, որ առանց ինչ որ մի հատ գործիքի օգտագործման բացարձակ հնարավոր չի, հա, այսինքն
այդ մասը, որը կատարվում է ինչ-որ մի հատ tool-ի օգնությամբ, ու այն մասը, որ կատարվում է լրիվ manually, դրանք հիմա այս մեր մասնագիտության մեջ են, հա։ Մեր կուրսի ընթացքում կծանոթանաք երևի մի 10 նմանատիպ գործիքի հետ, որոնք ամենատարբեր խնդիրներ են լուծում ու հեշտացնում են մեր կյանքը։ Միշտ կարելի է այդ գործիքը դնել մի կողմ, գնալ ուրիշ ճանապարհով, որը հաստատ շատ ավելի երկարատև, ժամանակատար, հոգնաթուցիչ գործ է։ Okay, ու նմանատիպ tool-եր, որոնք ոչ automation ինժեներների համար են նախատեսված կամ շատ ժամանակ automation ինժեներներն են օգտագործում, որպեսզի հասկանան իրանց անելիք գործը, հա, ամեն օր նորացվում են, չգիտեմ, ավելի լավերն են ծնվում, ստեղծվում, ինչ որ մի հատը վերանում է իսպար, որտեղ մարդիկ սկսում են չօգտագործել, լավ կանեք կոնկրետ, չգիտեմ, ֆորումներ շատ կարդաք, եթե LinkedIn չունեք, գրացվեք LinkedIn-ում, հետևեք community-ների տարբեր, հա, որտեղ քննարկում են ամեն օր դուրս եկող նոր գործիքներ, մոտեցումներ, տեխնիկաներ, պրինցիպներ, այնքան շատ նյութ կա այսօր, որ բայց խնդրում եմ օգտվեք միայն տենց շատ լուրջ աղբյուրներից, հա, մի կարդացեք, չգիտեմ, բան, ռուսական կիսա որակով թարգմանած նյութեր, բացարձակ դաժե չսխմեք այդ լինքերի վրա, մի քանիսը ես կուղարկեմ իհարկե, կարամ հիմա էլ ասեմ մեկը, այս կարակ հիշեք, Guru 99, այս են ֆորումն է, այն սայթն է, որը օգտագործում են անկախ seniority level-ից բոլոր տեստինգով ու ինժեներինգով զբաղվող մարդիկ, ում որ պետքա որակով գրականություն ինչ-որ մի բանի համար։ Այս ամբողջ կուրսը, իհարկե որոշ ձևափոխումներով, բայց գրածա Guru-ի վրա, հա, այս սահմանումները եւ այլն, միշտ կարաք Guru-ում գտնեք ու կարաք գտնեք էլի լիքը ուրիշ բաներ։ Հա, այսինքն եթե նյութ ունեք կարդալու, Guru-ում չեք գտել, LinkedIn-ում չեք գտել, գրեք ես կտամ։ Հա, բազմաթիվ լավ գրած գրքեր, լավ գրած հոդվածներ եւ այլն եւ այլն։ Այսպիսով հասկացանք ինչա թեստինգի մենուալ մասը, հա, ինչ է իրանից ներկայացնում test automation-ը։ Test automation-ը որպես այդպիսին իրանից ներկայացնում է նմանատիպ կոդ, ինչ որ մեր soft-ի համար է գրվում, հա, կոդի շատ մեծ պրոյեկտ, փոքր մի հատ script մի տողանոց, հա, կապ չունի ինչ քանակի ու ծավալի է ինքը, հա, միակ բանը որ պետք է հիշենք, որ ինքը կոդի կտոր է, որ ինչ որ միտեղ պիտի աշխատի ու ինչ որ կոնկրետ արդյունք պիտի պատասխանի մեզ, հա, մենք կարանք հետևենք ոնց է ինքը աշխատում, հա, օրինակ այդ, չգիտեմ, կարա լինի վեբսայթի ինտերֆեյսի ավտոմատացում, հա, դուք կարաք սերվերի վրա բացեք, նայեք ոնց է կոդը աշխատում, պրոյեկտը սկսում, գնում բացում բրաուզերը, 1500 հատ կլիկ անում, տարբեր տեղերից output-ները հավաքում, հետո բացում է մի հատ ուրիշ գործիք, մեջը report-ը հավաքում ու այդ report-ը ուղարկում է ձեր mail-ին։ Ու կարաք իհարկե չհետևեք, դնեք ամեն օր գիշերը ժամը 12-ին ինքը իր համար այդ ամեն ինչը ստուգի, հա, 12-ից 15 էլ ձեզ mail ուղարկի, ամեն օր առավոտը գաք, բացեք, տեսնեք ինչ վիճակում է ձեր պրոյեկտը։ Ինչի համար է ինքը լավ ու ինչի համար է ինքը վատ։ Լավը, որովհետև շատ դեպքերում ինքը կրճատում է ահա որ շատ ռեսուրս ու ժամանակ։ Վատը հենց նույն բանի համար, որ կարող է մենք ավելորդ անգամ ռեսուրս ու ժամանակ ծախսենք։ Հա։ Automation-ի անհրաժեշտության հաշվարկի մասին մենք մի հատ առանձին դաս ենք ունենալու, որտեղ դուք ինքներդ հաշվելու եք ձեր պրոյեկտի համար
պետք է արդյոք automation թե չէ, ուղի հա, խի չէ, որ կտորին է պետք, որ կտորին պետք չի, բայց որպես այդպեսին պատկերացրեք, եթե դուք ամսվա մեջ մի անգամ մի բան պիտի ստուգեք, որը տևելու է մի ժամ, հա, ու 12 ամիս է տևելու։ Այսինքն մի տարվա մեջ ծախսելու եք 12 ժամ ընդամենը, հա։ Դուք եթե automation engineer-ին խնդրեք, որ այդ տվյալ գործողությունը ավտոմատացնի, ու ինքը այդ ավտոմատացման process-ի համար ուզի ձեզնից 2 օր ժամանակ, հա, ասի 2 օրում կանեմ այդ, ու դու էլ կյանքում այդ մի ժամ ժամանակը չես ծախսի, այդ իրա 2 օր ծախսածը ավելի թանկ է, հա, որտեվ 16 ժամ է ինքը փաստացի ծախսելու, հա, մեր 8 ժամանոց գրաֆիկով եթե նայենք, ծախսելու է 16 ժամ, այն դեպքում, երբ որ դուք դա կանեիք 12 ժամում։ Okay։ Այսինքն փորձում ենք տանենք նրան, որ ավտոմատացվում է այն, ինչ որ շատ կարևոր է, շատ հաճախ է պետք ստուգել, հա, ու շատ ժամանակ չի տանելու մեզնից։ Այսինքն այնքան ժամանակ չի տանելու, որ երբ որ ինքը պատրաստ լինի, մեզ էլ պետք չլինի։ Հա, կան տենց շատ դեպքեր, երբ որ կլիենտը ինչ որ մի բան լսում է, հա, ասում է ես սենց բան եմ ուզում, դու կյանքում չես կարա իրան համոզես, որ այդ իրան պետք չի, ու դու այդ տենց էլ պրոյեկտի վերջում էլ չես տալիս իրան, բայց ինքը ասում է ոչինչ, ես ուզում եի, որ տենց լինի։ Հա, այդ տենց դեպքեր շատ կհանդիպեք, вообще մի նեղվեք, ուզում ես ուզի։ Բա ինչ, ասում եմ փողին մուննատ։ Հարցեր ունեք։ Չէ։ Ես մտնում եմ, եթե ինքը կան թանկ է, ինչի այդքան պոպուլյար։ Դե նայած դեպքերում։ Դեպքեր կա հիմնականում ձեռ է տալիս։ Հա, երկարատև պրոյեկտների դեպքում ձեռ է տալիս։ Պոպուլյար է, որովհետև հիմա մարդիկ կոնկրետ ներդրում են անում երկարատև ապագա ունեցող զարգացող պրոյեկտների մեջ, հա, այսինքն պրիմիտիվ ինչ որ մի հատ application, որ կյանքում ուրիշ ոչ մի բան չի անելու, հա, այսինքն օրինակ պատկերացրեք ձեր հեռախոսի մեջ կամերա ունեք, չէ, սովորական սաղից հեռախոսների մեջ կա։ Հիմա եթե ես գրեմ նույն application-ից մի հատ, որը ուրիշ ոչ մի բան չի անում, կամերան բացելու է, նկարելու է, save անելու ինչ որ միտեղ ու վերջ։ Այդ պրոյեկտում կյանքում ոչ մեկ ինվեստիցիա չի անի, ինքը կտևի մի ամիս, իր համար բացարձակ automation պետք չի։ Իսկ եթե ես ասեմ, որ, չգիտեմ, ասենք, դու կարաս հեռախոսդ միտեղ դնես, քո հեռախոսի այս application-ը ամեն մի րոպեն մեկ միանալու է, մի հատ ֆոտո է անելու, հետո մի հատ ուրիշ ֆոտո է անելու, դնելու է իրար վրա, հետո ես մի հատ AI եմ գրելու, որ ինքը այդ ֆոտոները կմշակի կսարքի վիդեո, դու կարաս այդ հեռախոսը տանես դնես միտեղ, մի ամսից գազ վերցնես, մի հատ գժական վիդեո ունենաս, հա? Այսինքն այդ հետաքրքիր է, կտևի մի տարի ու էլի կարելի է զարգանալ, հա? Այսինքն հետո կարելի է այդ application-ի վրա սարքել, չգիտեմ, social network, որ մարդիկ մենակ տենց վիդեոներ կգցեն այդտեղ, հա? Կամ կկիսվեն իրար հետ իրար նկարածներով, մեկը մի բան կհորինի թազա։ Այդ պերսպեկտիվան ինվեստորները միշտ հաշվի են առնում, հա? Իսկ այն մասը application-ում, որը արդեն ստուգված է, արդեն պատրաստ է, բայց որոշ դեպքերում կարող ինչ-որ մի բան փոփոխվի հետագայում, որ չգնանք նորից 2 ամիս հետ ստուգենք, մի ամսում ավտոմատացնում ենք ու տենց դնում ենք միտեղ, ինքը իրան անդադ աշխատում է։ Հա, այսինքն երբ որ մեր հետագա update-ների ժամանակ ինչ-որ մի բան փչանա, մենք վրաս կիմանանք, որ հոպ, այն հին տեղը, որ իդեալական աշխատում են, այնտեղ մի բան փչացրել ենք։ Okay։ Ունեք էլի հարցեր։ Չէ՞։ Եթե չունեք, կարանք մի հատ ընդմիջում անենք։ Երկու հատ ուրիշ գաղափար, հա, տենց որպեսզի հիշեք ու հետո երբ որ գա ժամանակը դուք էլ պահանջեք, հա։ Դրանք entry ու exit կրիտերիաներն են, որոնք process-ի մի շատ կարևոր մասն են, հա։ Entry
կրիտերիաները դրանք այն պայմաններն են, որոնք պետք է կատարված լինեն, որպեսզի տեստինգը կարողանանք սկսենք, հա, process-ը կարողանանք սկսենք։ Տեստինգ ասելով, այս պահին հասկանում ենք շատ գլոբալ մի հատ գաղափար, հա, որը իր մեջ շատ տարբեր type-եր է պարունակում ու տարբեր մոտեցումներ։ Բայց ինքը իրանից էլի տենց ներկայացնելու է փաստաթուղթ, հա, որտեղ կոնկրետ գրած են, որ QA-ը կոնկրետ process-ը սկսում է միայն այս պայմանները տեղի ունենալուց հետո։ Okay? Դրանց մեջ կարող են մտնեն շատ տարբեր, հա, տարբեր level-ի, տարբեր կարևորության պայմաններ։ Օրինակ, եթե mobile application պետք է տեստանեք, entry criteria-ների մեջ պետք է գրած լինի, որ QA-ը պետք է ունենա իր device-ը, այդ device-ը պետք է ունենա իր համապատասխան OS-ը, այսինչ վերսիայով, հա, իր վրա պետք է արդեն install եղած լինի թեստի ենթակա վերսիան, հա, ու հասանելի լինի QA-ին, օրինակ, հա։ Եթե, չգիտեմ, web application-ը, հա, որը cloud-ում պետք է դրած լինի միտեղ, հա, entry criteria-ների մեջ պետք է գրած լինի, որ պետք է ինչ-որ quality gate-եր անցած լինի տվյալ կոդը, պետք է build-ը պատրաստ լինի, հավաքված լինի, դրված լինի cloud-ում ու QA-ին պետք է տրամադրված լինի համապատասխան URL-ը, որտեղով ինքը կարող access ստանա application-ին, հա։ Այսինքն բաներ։ Exit կրիտերիաները նույնպիսի համախումբ են, հա, որոնք խոսում են նրա մասին, որ եթե այդ բոլորը արված է, մենք համարվում ենք տեստինգի process-ը սպառված, ավարտված, հա։ Քանի որ մենք հեսա անցնելու ենք տարբեր տեսակի տեստինգ type-եր, տարբեր level-ների վրա, հա, exit կրիտերիաներում գրում ենք, որ պետքա այս environment-ում արած լինի այս տեստերը, այս environment-ում այս տեստերը, պետքա ստուգված լինի այս, պետքա գնանք նայենք, թե ռիսկերում ինչ ռիսկեր ենք նախորդ սահմանել, այդ բոլոր ռիսկերը պետքա ծածկված լինեն, հա, որ մենք համարենք, որ վերջացրեցինք ինչ որ մի մասի կամ ամբողջ application-ի testing process-ը։ Իրականում սկզբում որ ասացի, որ որպես այդպիսին տեստինգը, հա, տենց հիմա պատկերացնում ենք շատ գլոբալ գաղափար։ Հիմա կխոսանք մի հատ բանի մասին, որը կոչվում է development life cycle ու այս երկու վերնագրի մասին մի հատ տենց կարճ մի էջանոց լրիվ հերիքա տնային աշխատանք եմ սպասելու ձեզնից, հա, որում, չգիտեմ, կլինի մի հատ գրաֆիկ life cycle-ի ու բացատրված կլինի, որ փուլը ինչի համար է, հա։ Իրականում շատ հազվադեպ է ստացվում հասնել այդ աստիճանի մաքուր process-ի, բայց իդեալական պայմաններում կոնկրետ life cycle-ում նկարագրված փուլերը պետք է իրար հետ չհամընկնեն, հա, ու մեկը կարող ենք սկսել միայն մյուսի ավարտից հետո։ Software development life cycle-ը իրանից ներկայացնում է կոնկրետ, ասացի, սահմանափակ ու հստակ սահմանված գործողությունների հաջորդականություն, հա, որի մեջ իր տեղը ունի նաև software testing life cycle-ը։ Եթե պատկերացնենք սենց շատ abstract է լինում,
իրականում հատումը սենց փոքր չի, որ տնայինը անեք, ավելի ոնց որ բարձ կդառնա ձեր համար, հատումը շատ ավելի մեծ է, բայց development process-ները ու testing process-ները գրեթե միաժամանակ սկսում են ու գրեթե միաժամանակ վերջանում են։ Ինչ է իրանից ներկայացնում testing-ի life cycle-ը, հա? Testing-ի life cycle-ը սկսում է այն պահից, երբ որ մենք մեր կլիենտից, մենեջերից կամ ինչ-որ մեկից ստանում ենք պահանջ, թե ինչի մասին է ընդհանրապես մեր soft-ը, հա? Այդ առաջի ու երևի ամենակարևոր փուլը այդ requirement-ի ստանալն է, հա? Որպեսզի նախ հասկանանք, թե մենք ինչ ենք ուզում սարքենք, ինչ պետք է լինի իր մեջ ու ինչը պետք է թույլ չտանք, որ լինի առհասարակ։ Okay? Այդ պահից սկսած շատ կան տենց դեպքեր, ես էլ ձեզ ակնհայտ օրինակներ կտամ ժամանակի ընթացքում, երբ որ մարդը ուզում է իր soft-ում երկու իրար կատեգորիկ հակասող բան, հա? Այդ փուլում, այդ requirement-ների ստանալու փուլում testing-ի process-ը հենց requirement-ի testing-ի process-ն է, հա? Այսինքն մենք ստուգում ենք, որ մեր պատվիրատուն, հա, որը կարող լինի մեր company-ից ինչ-որ մեկը ներկայացնի պատվիրատուին, հա, այդ product owner կոչվածն է։ Product owner-ը այն մարդն է, ով որ հանդիսանում է տվյալ պահին ձեր կլիենտը, հա, հասկանում ենք, թե ինչ է ուզում մեզնից մեր product owner-ը, հա, ու արդյոք իր ուզածները իրար չեն հակասում ու առհասարակ իրագործելի են։ Այսօր ճիշտ է, տենց շատ անսահմանափակ է ինժեներինգի ոլորտը, բայց բաներ կան, որ իրագործելի չեն կոնկրետ ժամանակահատվածներում կամ կոնկրետ թիմով, հա? Այսինքն եթե 10 հոգով պիտի աշխատենք կես տարի, 10 հոգով կես տարում չենք կարող այսի անենք։ Եթե ուզում եք, որ կես տարում պատրաստ լինի, պետք է աշխատի 1000 հոգի, կամ եթե 10 հոգի աշխատում, կլինի 20 տարուց։ Տենց բաների մասին է այդ ամենաառաջի process-ը ու շատ ցանկալի է, որ առհասարակ նմանատիպ բոլոր քննարկումներին QA թիմը մասնակցի, հա? Կան տենց կամպանիաներ, որտեղ, չգիտեմ, ասում են դե լավ, դե կարակ դուք չմասնակցեք, ոչ, մենք կիմանանք ինչ են ուզում, կանենք, հա? Բայց այդ QA-ի գործի մի մասն է, որպեսզի նաև այդ դոկումենտը լինի որակով, հա? Եթե դուք ինչ-որ մի հատ պրոյեկտի մեջ եք, ուրեմն ամենաառաջի կետից մինչև ամենավերջի կետը, այդ ամբողջ պատասխանատվությունը պետք է վերցնեք ձեր վրա, հա? Որովհետև ոչ մեկ վերջում չի ասելու, որ դե ես այդ հարցը չէի տվել, իմ պատճառով է, որ, հա, սենց է գնացել պրոյեկտը։ Չէ, հարց, որ ասում եմ, այստեղ հարցերը ես եմ տալիս, հարցերը պրոյեկտում տալիս է QA-ը, հա? Այն մարդն է, ով որ պատասխան է տալու վերջում որակի համար։ Իսկ եթե երկու տարբեր ծրագրավորող իրարից անտեղյակ բնականաբար անեն երկու գործ, որոնք իրար հակասում են, այդ պրոյեկտը տենց էլ չի վերջանա։ Իհարկե։ Հատումը լավ, ուրիշ կնկարենք։ Օրինակ, երբ որ կարդակ SDS-ին ու STS-ին, ստեղ առաջի կետում գալիս է կարծեմ requirement gathering, ստանալ requirement-ները, այստեղ գալիս է requirement requirement analysis, հա? Այսինքն development process-ի համար առաջի բանը, որ պետք է այդ ստանալ requirement-ը, testing process-ի համար
առաջի բանը, որ անալիզ արվի ու ջրի երես բարձրացվի բոլոր սխալները requirement-ի մեջ, հա։ Էսի այդ հատումն է։ Ոնց որ հենց էլ կարամ անեմ, հա։ Էսի այդ հատվող մասերից մեկն է։ Լավ, որպես այդպեսին որ նայեք, սենց կետերից մեկում գրած է testing, հա։ Էս իրանից ներկայացնում է մեր նախատեսած, պլանավորած տեստերի execution-ը, հա, այսինքն էսի այն փուլն է, երբ որ մենք արդեն պատրաստի վիճակում application-ի հետ ինչ որ ինտերակցիա պիտի ունենանք, հա, բացենք, փակենք, նայենք, գրենք, ջնջենք, բայց միջև այդ ու դրանից հետո էլ մեր գործը անընդհատ կա, հա, այսինքն մենք պրոյեկտը որ սկսում է, պարապ չենք նստում այնքան, միջև արդեն պրոյեկտը պատրաստ է, նոր մենք սկսում ենք գործ անել։ Բայց կան նաև տենց դեպքեր, հա, այդ էլ մոդել է աշխատանքային, որ հենց տենց է նախատեսված, հա, այսինքն տեստինգի process-ը սկսում է միայն այն դեպքում, երբ որ պրոյեկտը ամբողջությամբ պատրաստ է։ Այդ գալիս է կոնկրետ որոշ ռիսկերից, բիզնես սֆերաներից եւ այլն, հա, կանցնենք դրանց մասին։ Բայց այս պահին ձեր տնային աշխատանքը մնում է կարդալ, ուսումնասիրել ինչ է development life cycle-ը, ինչ է testing life cycle-ը, հասկանալ process-ները որպես այդպիսին, որ մյուս դասին իրար հետ քննարկենք։ Okay։ Միջով գրում ենք ինչ այն։ Հա։ Ну, correct, միեջով չգում, в общем, ոնց ուզում եք, քանի էջում ուզում եք տեղավորեք։ Բլոկնոտից մեջ ունեմ գրած։ Ցանկալի է։ Փոքր մաս, չգիտեմ։ Չէ։ Ցանկալի է անգլերեն, եթե չի ստացվի անգլերեն, կարող հայերեն գրեք։ Բայց ռուսերեն չգրեք։ Հա, հայերեն գրեք, ես ոնց որ հայերեն ավելի լավ կհասկանամ, քան ռուսերեն։ Մերսի։ Մի հարցակես թեմային հետ կապված է development life cycle-ի ժամանակ։ Եթե մենք այդտեղից ենք սկսում համագործակցությունը, հա, մենք փուլափուլ ենք testing անում, ճիշտ եմ հասկանում, ինչեւ որ հասնենք testing life cycle-ի։ Այդքան էլ չէ։ Հայ, այս development life cycle-ը էլի ինչ որ գործողությունների հաջորդականությունը, չէ՞, որից մեկը test execution-ն է։ Բայց testing-ը որպես այդպեսին էլի տենց գործողություններ է, հա։ Միտեղ պլանավորումն է, միտեղ execution-ն է։ Երբ որ execution-ի մասին հասնեք, այդ իրանց հատման տեղերից մեկն է։ Հա, այսինքն մի հատ requirement-ի դոկումենտը ստացանք, իրար հետ անալիզ արեցինք, development team-ը իր գործն է անում, QA team-ը իր գործն է անում, հա, նոր development team-ը ինչ որ գալիս է ընդհանուր մի բանի, կպնում ենք այդ testing-ի process-ին, նորից առանձնանում շարունակում են ամեն մեկը իր գործը։ Ես էլ չհասկացա այդ ընթացքում QA team-ը ինչ է անում։ Այ որ կարդաս ինչ է STS-ին, հա, ոնց որ հիմա որ ասեմ, պետք է ուրիշ տնային տամ։ Հա։ Այդ homework-ն է, այդ պետք է տենց ոնց որ մի հատ փորձեք ինքնուրույն սարքեք այդ ռեֆերատը։ Ինչի՞։ Չէ, մի հատ ֆայլի մեջ գրում եք Slack-ով ուղարկում եք ինձ։ Հա։ Մեր բան տենց այդ դոկումենտա փոխանակությունը մենակ Slack-ով է։ Հա։ Իսկ երևի անհատապես ձեզ։ Հա, անհատապես ինձ, հա։ Իսկ որտեղ են կարդում եք Ձեր ամենասիրած գործիքը այսօրվանից Google-ն է, հա։ Հա։ Տալու եմ գուրուն, որ ասացի, գուրում շատ ընտիր գրած է, համ SDS-ին, համ STS-ին, բայց որպես այդպեսին SDS-ի մասին էլ, STS-ի մասին էլ Google-ի top 5 բաները, նյութերը լավն են։ Հա։ Research-ը նույնպես մի հատ skill է, որ իրար հետ կզարգացնենք։ Իսկ մենք ենք շարադրում նոր խոսքերը։ Ցանկալի է, հա։ Հա, չէ, copy paste չեմ ուզում անեք, ավելի լավ է, ման, եթե ինչ որ մեկը պետք է պատրաստվում էր copy paste աներ, ավելի լավ է չանի ընդհանրապես։
Հա, փորձեք վերլուծեք այդ նյութը, որպեսզի կարողանաք քննարկել։ Հա, այսինքն երբ որ մյուս դասին ինչ որ մեկը փուլերից մեկը ներկայացնելուց ասի նենց բան, որ մի քիչ ճիշտ չի ասում, մնացած բոլորը պետքա ճիշտը ասեն։ Okay, sense ինտերակտիվ քննարկելու ենք այդ տնային աշխատանքը։ Բոլորով միասին։ Համակարգին բերենք, Հա։ եկեք նախորդ սլայդից մի հատ հարց ունեի։ Նախորդ սլայդից։ Բաները։ Entry criterion մի exist-ին դոկումենտներ են, իրեն կազմվում են։ Դոկումենտի մեջ բան, պարագրաֆ է տենց։ Որ դոկումենտի։ Կգանք դրան։ Հələ որ իմացեք, որ տենց գաղափարներ գոյություն ունեն։ Դրանք կազմում են ընդհանուր development team-ը միասին քննարկելով։ Вообще process-ները լավ տեղերում, հա, լավ առողջ մթնոլորտում լինում է միշտ թիմային։ Հա, ու այդ թիմում բացարձակ կարևոր չեն մարդկանց seniority level-ները, title-ները, տարիքը, սեռը, в общем, ոչ մի բան կարևոր չի, հա, այսինքն երբ որ թիմը ինչ որ մի բան քննարկում է, բոլորը հավասար են, այդ թվում նաև top management-ը, քննարկում են, որպեսզի ստանան լավ product։ Հա, այսինքն, չգիտեմ, մարդ անկախ իր junior title-ից կարա, չգիտեմ, մի հատ շատ ավելի բարձր հիերարխիայում պաշտոնով մարդու, ասի որ չէ, եթե տենց անենք, սենց վատ կլինի, կարող սենց անենք ավելի լավ լինի, հա, այդ քննարկումը միշտ բաց է։ Բանվորի շեֆին ոնց էին ասում։ Պրարաբ, հա, բանվոր պրարաբ հարաբերությունները չկա, հա, չնայած մի հատ կոմպանիների ցուցակ կտամ ձեզ, որտեղ պետք չի դիմել, որտեղ հələ մինչև հիմա այդ վիճակը կա։ Ուրիշ հարցեր։ Չէ, նյութի որ մասը այդքան էլ լավը չէր, որ կուզեք մի հատ էլ խոսանք դրա մասին։ Ես այդ սերուս միտակարների բանով ընդհանրում, այսինքն քեզանից է գալիս թե կոմերս սերվատես միտակ, եթե գիտես ոնց է աշխատում։ Չէ։ Բայց կան բաներ, որոնք իրականում գաղտնիության ինչ որ level-ներով սահմանափակված է, հա, մարդկանց համար։ Նույն, չգիտեմ, տենց շատ կարևոր ինչ որ ֆինանսական բաներ, նույն բժշկական սարքավորումների համար պատասխան տվող կամ այդ, в общем, մարդկային կյանքերի հետ առնչվող սֆերաների կան ալգորիթմներ, որոնք մարդիկ ուղղակի չեն ասում, այն մարդիկ, ովքեր հորինել են դա, չեն բացատրում, թե իրանք ներսում ոնց են աշխատում, հա? Բայց իրանք ասում են, որ եթե դու, օրինակ, քեզ հնարավորություն ենք տալիս ենք 10 կոճակ, ամեն կոճակը սեղմելուց, ստեղ ինչ-որ մի բան է տեղի ունենալու, հա? Այդ package-ը տալիս են քեզ, դու այդ վերցնում ես, ստուգում ես, որ այս 10 բանը անում են այս 10 բանը, հա? Բայց բացարձակ գաղափար չունենալով, թե ներսում ինչ տեղի ունեցավ։ Հա, որպես այդպեսին իր աշխատանքի ձևը մեր համար հասկանալի չի։ Այդ դեպքում ոնց որ այդ ներսի կատարվողը մեզ չի հետաքրքրում այնքանով, որ մենք գիտենք, որ մեզ այդ 10 ֆունկցիան, որ մեզ տվել են, դրանից մենակ մեկն էր մեզ պետք օրինակ, հա, մենք այդ ոնց որ պատկերացրեք ոնց ասեմ, մեքենա ենք սարքում, հա, ոնց որ ամեն ինչը կարող ենք մենք սարքենք, բացի շարժիչից։ Շարժիչը գնում ենք, օրինակ Mercedes-ից ենք առնում, բերում դնում ենք մեր մեքենաների մեջ։ Մեզ պետքա, չգիտեմ, որ ասենք մեր շարժիչը ունենա 100 ձիաուժ հզորություն։ Ոնց որ Mercedes-ից, բայց առնում ենք 500 ձիաուժանոց շարժիչներ, չէ՞։ Բերում դնում ենք, մեր մոտ ամեն ինչ իդեալական աշխատում է, ու հələ մի բան էլ ահագին զապաս ունենք հզորության, չէ՞։ Մի հատ այդ մենք ոնց որ չենք քանդում այդ շարժիչը, նայենք տնենք ոնց է այդ մխոցները շարժվում մեջը, հա, բենզինը լցվում, վառվում եւ այլն, մեզ այնքան որ պետք է այդ շարժիչը դնենք մեջը, մեքենան գնա։ Եթե շարժիչը դրեցինք մեջը, մեքենան գնաց, լավ է։ Այսինքն չեք կարող ասել ինչի չի աշխատում։ Ասում եք ֆունկցիան չի կատարում, բայց ինչի
Ինչի՞ չի կա, չէ, չենք կարող պատասխանենք այդ հարցը։ Որովհետև մենք ոնց որ Mercedes-ի հետ պայմանավորվել ենք, որ մեր մեքենան եթե գնա, էլ չգնա, այդ մոտորը տալիս ենք քեզ, մեզ ուրիշն է տալիս, ասել հա։ Всё, մեզ դրանից այդքանն էր պետք։ Ու շատ կան տենց բաներ, հետո իրար հետ գնայինք տենց լիքը հավես բաներ կա իրականում ինտերնետում, պատրաստի, որ պետք չի նորից հորինել, մարդիկ դրանք տենց նվեր են տալիս ուղղակի, կարելի է, չգիտեմ, 10 հոգու տված նվերները հավաքել, իրար վրա սարքել մի հատ product, ծախել։ Շատերը տենց էլ անում են, ասեմ ձեզ, ոչ մեկ տենց թազա հեծանիվ չի օրինում, իրականում այդ open source գաղափարները շատ արագ ու հաճելի տարածվում են, ու եթե ունենաք մի օր տենց ինչ-որ իդեա, որ նենց կուզեի մի հատ սենց application ունենայի, որ լավ մանգակ, այդ application-ի տարբեր կտորներ կարաք տարբեր տեղերից հավաքեք, կպցնեք իրար, ունենաք։ Մեր արխիտեկտորներից մեկը մի հատ լավ բան է ասել, ասում է այն մարդը, այն developer-ը, ով որ ուրիշի գրած կոդը copy-paste անում, ինքը չի վատ developer-ը այն է, որ այդ copy-paste արած կոդը չի կարող ուղղի։ Որտեւ ինտերնետում տենց շատ անորակ բաներ կան։ Так, ուրիշ հարցեր, թեմաներ։ Չէ՞, տնային աշխատանքը պարզ էր։ Հա։ Դժվար չի լինելու հաստատ, տենց ինձ թվում է 2-ից 3 ժամվա անելու բանը։ Զուտ ինչ-որ կոնսպեկտ, հա, տենց։ Հա։ Այդ պատկերացրած ձևով։ Life cycle-ների գրաֆիկները իրանց մասին մի հատ տենց փոքր նյութ, այնքան որ երևա որ դուք հասկացել եք ինչ է այդ process-ը, հա, ոնց է այդ process-ը տեղի ունենում, ու մեկ էլ որտեղ են իրանք հատվում կամ որտեղ вообще իրար հետ կապ չունեն։ Գրաֆիկը կազմում թե նկարներ օրինակ կազմել։ Կարակ վերցնեք, հա, այդ գրաֆիկը տենց կարևոր չի, ստանդարտ գրաֆիկա, որ տենց շատ կա։ Տեղեր կա, բայց լավ ասեք։ Տեղեր կա նկարներ օրինակ նայել եմ, շատ տեղերում ուրիշ ձևեր են գրած նույն հատակը։ Դե ուրեմն գտեք մեջներից լավը, հա, ճիշտ նկարագրողը։ Դավ չեմ ալարի, իվարկե։ Այսենց գրաֆիկներ կան, հա, բայց նյութի հետ էլի իհարկե։ Ոնց որ տենց պիտի բացատրեք ամեն փուլը ինչի համար է նախատեսած, որ փուլում ինչ process-ներ է տեղի ունենում, նույնից կա STLC-ի համար, որը սկսել բոլորը պետք է ասեք, տիպերը ձևերը, մոտեցումները։ Այսինքն դեռ սենց շատ լավը կա։ Լավ է երևում ձեր մոտ։ Վստահ չեմ, բայց հիմա կփորձենք լավացնել։ Օրինակ այս requirement collection-ը որ կա։ Ես դեռ հասկանում եմ, որ թիմային Չէ, waterfall agile-ը դրանք project management-ի մոդելներ են։ Այդ դեպքում ինչ նկատի քննարկում, որը վրեք համագործակցություն
ասում է ոնց համագործակցի։ Այս SDLC գրաֆիկը բարձ է։ Ոնց որ այդ ինչն է բարձ, այդ պետք է բառերով գրեք։ Հա։ Նույնը, հա։ Այսինքն SDLC ինչ-որ մի մասն է կազմում, որը կարելի է զուգահեռացնի կամ տեստինգի SDLC-ն software development life cycle-ն է, հենց այդ կառուցման process-ը, հա։ SDLC-ն testing-ի process-ն է։ Իրանք ոնց որ երկու առանձին բաներ են, բայց մեկը մյուսի մեջ կա, հա, տենց դիտարկեք։ Ոնց որ երկու հատ առանձին շենք են, որոնք ունեն ընդհանուր պատ։ Ուղղակի միտեղ թողում են սկզբից QA թիմը մասնակցի, միտեղ, այսինքն requirement-ից մասնակցի, միտեղ թողում են testing-ի, չէ։ Չէ, այդքան էլ չէ։ Ոնց որ SDLC-ի ցանկացած փուլ, ինչ որ միտեղ կա SDLC-ում, հա, ու նույնն էլ հակառակը։ Երբ որ SDLC-ում ինչ որ բան է տեղի ունենում, դա development life cycle-ի մի մասն է կազմում։ Հա, չէ, վсё, էլ չեմ ասելու, այս թեմը արեցինք ձեր տնային համարը։ Են մնացած նյութից հարցեր չունեք вообще։ Չէ։ Դե ուրեմն այսօրվա համար այսքանը։